Հիանալի շատ լավ բարձր տրամադրություն ունեմ ու կարծում եմ բոլոր նորակոչիկներով գնում են մեկ մնացոր ծառայության, բոլորի տրամադրությունը շատ բարձր է ու անհամբեր սպասում ենք։ Ճանաչեցի մի անգամից քեզ նորակոչիկները մյուս, ինչ վերաբերվում է։ Ոչ մի տենց առանձնապես բան չկա իրականում։ Ճանաչեցի, բայց որ Այդ երևի ոմանք չէ, բայց այդքան էլ էական չի իրականում, կարծում եմ։ Դիմում եմ գրել Արցախում ծառայելու համար, իսկ ավելի կոնկրետ որտեղ ավելի շատ օգուտ կարողանամ տալ, այնտեղ կլինեմ։ Եթե ամենաշատ օգուտ կարողանամ առաջնագծում տալ, միանշանակ հա Արցախ եմ գնալու։ Ոչ մի, ոչ մի, ամեն ինչ իր հունով նորմալ անցել է։ Հայերենի դեպքում ինչ-որ նախընտրություն կա կողքով։ Ես ասում եմ, այնտեղ ծառայեմ, որտեղ ավելի շատ կկարողանեմ օգուտ տալ։ Ինչ օգուտ ես ցանկանում բերել բանակին, ինչ կարող ես։ Բանակի հզորացումը մեր նպատակը ես պահին, որի նպատակն էլ այն է, որ խաղաղություն լինի մեր պետությունում։ Այս օգուտը անձնականը չեմ հրապարակի։ Վերածուցիչ դարբատություն կա այն բանում, որ հայրը վարչապետ է։ Ինչի հետ կապված։ Ընդհանրապես չեմ կարծում, չէ։ Արդեն այստեղ վերաբերվում դարբատի։ Չէ, ես չեմ նկատել այդպես բան։ Իսկ ինչու օրինակ հենց Արցախ։ Որտև կոնֆլիկտ ենց Արցախի շուրջը ու ընդեղից այդ ամենը սկսում, կարծում եմ, ուզում եմ ընդեղ լինելով ավել շատ աջակցեմ բանակին ու հայկական կողմին ես հարցում հայրենիքին։ Աշոտ, դահնիկ չի, որ մինչև ես շատ բարձրաստիճան պաշտոնյաների տղաներ չեն ծանրացել, խուսափել են ծառայությունից։ Ինչ ես կարծում, քո ես քայլից հետո ինչ-որ մի բան կփոխվի նրանց մտածողության մեջ կամ ես կարծում եմ, եթե այդքան էլ մտածողության խնդիր չի, ինչքան օրենքը պետք է հավասար լինի բոլորի առաջ, ու եթե ինչ-որ մեկը նույնիսկ չուզենա ծառայել, դրանք օրենքը պետք է ընդունի չտա։ Այսինքն խնդիրը նրա մեջ է եղել, որ օրենքը չի գործել ու մարդիկի վիճակի են եղել որևիցե ձևերով խարդախություն անել, ոչ պետք է օրենքը գործի բոլորի համար ու չես փորձել հայտնի համոզել, որ ազատի բանը դից։ Ինչպես բոլոր մայրերը կարծում եմ, շատ ծանր չէ, բայց բնական բոլոր, չեմ կարող այդպես բարերով բացատրեմ, տխրություն կա իհարկե, բայց նաև հասկանալի է ինչի համար բանակ ու գտնեմ նորություն չի 18 տարի այդպես մենք բոլորս պատրաստ ենք եղել, որ այսօրը գայս գնալու եմ ծառայության։ Ես մի քիչ արագ եմ բաժանվում մարդկանցից, այդպես ավելի հեշտ է լինում սովորաբար։ Իսկ ովքեր են գալ այսօր քեզ ճանապարհին։ Պատկերացում չունեմ։ Եվ մի բան է, Թմբուկին մոգնալիս պիտի ասենք այդպես վիճակահարության պահվի, թե որտեղ դու ինչ որոշվեց կարելի։ Եթե հանկարծ պես Արցախ չլինի, աջ հասկացա հարցը։ Թմբուկի մեջ գրված են որտեղ։ Ինչպես գիտեմ, օրենսդրության համաձայն, եթե դիմում ես գրում Արցախ մեկնելու համար, ես դիմում գրել եմ, հա, միանգամից Արցախում ես վիճակահարության մասնակցում։ Այսինքն ինչքան գիտեմ, ես Երևանում չեմ մասնակցելու, Արցախի արդեն Արցախում։ Հա, չգիտեմ, վստահ չեմ, ես պատկերացում չունեմ իրականում մասնագիտական թե ոնց պետք է լինի։ Կտեսնենք։ Այս տարվան կապված ինչ պատկերացումներ են արդեն կան, որ ուշակի պատկերացումներ դուց ես հասկացել այդ տարին։ Չէ։ Մտահոգություններ թե ուզ։ Չէ, ընդհանրապես։ Սիրիաստան չի բան չի կա, չէ՞ որ արդեն որ։ Չէ։ Իսկ բանակից հետոյի համար ինչ պլաններ ունես, եթե արդեն։ Կա, բայց անձնական է։ Հետո։ Դու միշտ տեսել ես քո հայրիկի գործունեությունը, նրանից լսել ես ինչ գաղափարներ է ինքը, այսպես ասած, դավանում, եւ ամենակարևոր պատգամը ո՞րն է։ Իրականում բաներ կա, որ իսկ այսպես բառացի չեմ լսել, բայց զգացել եմ, ես վերջերս բառացի լսեցի ու շատ ուրախ եմ, որ լսեցի, ու իմ համար ամենակարևորը իր
ընդհանուր մտածելակերպի ու գաղափարախության մեջ այնա, որ ինքը ասաց, որ այս աշխարհում ամենաբարձրագույն արժեքը մարդու երջանկությունն է, ու իշխանությունը պարտավոր է մարդու երջանկությունը ի կատարածի։ Այդ ես էլ շատ առաջ ընկերներիս ասել եմ միշտ, բայց այսինքն կարծում եմ, որ ես այդ իրագործունեությունից զգացել եմ, բայց կյանքում ինքը բարերով այդ ոչ ինձ ասել, ոչ էլ հրապարակային, ու ես վերջին դեպքերում շատ հաճելի էր լսելու, իմ կարծիքով ամենակարևոր գաղափարախությունը, որ ինքը ունի ու պետք է քաղաքական յուրաքանչյուր գործիչ կամ իշխանավոր ունենա, դա է, որ բարձրագույն արժեքը այդ մարդու երջանկությունն է անկախ ամեն ինչից։ Շատ է պատահել քո կյանքում, որ հայրիկը տանը չի եղել, ձերբակալված է եղել, կամ թեկուզ շատ զբաղված է եղել ու այդ պատճառով տանը չի եղել քաղաքական գործունեությամբ։ Ինձ թվում է, ես ճիշտ չեմ հիշում, փոքր եմ եղել, բայց ինչքանով որ հիշում եմ, ես ծանր չեմ տարել առհասարակ, այդպես փոքր ժամանակվանից իմ համար դա ամեն ինչը թեթև եմ տարել ու չգիտեմ, հասկացել եմ, թե ինչի համար է արվում պետա պատճառը եղել, թե ուղղակի բնավորության հետ է կապված, բայց իսկ ինքը խիստ հայրիկա տան քեզ համար, ինչպիսին է որպես հայր, ինչ պարտքն մեծացել եմ, էլ այդքան էլ խիստ չի, բայց երբ որ դուք միտեղ լսեցի, ինքը ասաց ամենակարևորը երեխաների հետ ընկեր լինելն է, իհարկե փելագությունը, բայց դա չի նշանակում, որ խիստ պետք է չլինել, էլի դա իրար չեն հակասում։ Մասնակցեցիր ամբողջ այդ շարժման երդից, դեմ որ քեզ ձերբակալ։ Ինչպես էին քեզ վերաբերում, գիտեին ում տղան ես։ Դե նորմալ եմ վերաբերվել, թե մինչև իմանալը, թե իմանալուց հետո, որտեվ երեք անգամ եմ իրականում ձերբակալվել, ու երեք անգամ առաջի անգամ ընդհանրապես չեն իմացել, որ Նիկոլ Փաշինյանի տղան եմ, ես երկու անգամ քեսից են իմացել ու իրականում ամբողջ ընթացքում էլ լավ եմ վերաբերվել անկախ իմանալուց։ Ես էսպես հասկացա, որ ձեզ հաջողվել է երեխաներին Նիկոլի բացակայության, ձեր ամուսնու բացակայության ժամանակ այնպես պահել, որ իրենք չեն զգացել այդ, եւ երեւի չեն զգացել, որ հայրիկը տանը չի, չեն նեղվել դրանից, ձեզ հաջողվել է իրենց հեռու պահել այդ։ Չէ, չէ, իրականում այդքան էլ այդպես չի, իրականում իսկապես Աշոտը ավելի փոքր էր, եւ հետո տղա երեխան եւ աղջիկ երեխան մի քիչ տարբեր են իրարից, Աշոտը մի քիչ, չնայած իրականում ավելի 7 7-8 բայց մեծ էլ չի, շատ գիտակցելու համար իրականում ինքը նաև ավելի խորքային դրսևորումներ էին ունենում իր ապրումները, որը նույնիսկ ինքն էլ երևի լավ չէր գիտակցում, էլի իսկ արտակուստ փորձում էի ես երեխաներին, ու ես հիմա որ ասեցիք, ես շատ բան չեմ հիշում այդ տարիներից, որովհետև խելագար տարիներ էին, բայց հիմա որ ասեցիք, ես հիշում եմ, որ հիշեցի, որ ես այդ ամբողջ ընթացքում իրանց բացատրում էի ինչի համար է արվում, ինչն է նպատակը, իրանց հայրը ինչի է բանտում օրինակ, որովհետև բաներ էին լինում, աբսուրդ խոսակցություններ կարողա լինեին պահիտակ, ու չգիտեի երեխան ինչ կհասկանա այդ պահին, ես ամեն ինչ մանրամասն բացատրել էի։ Հա, բայց ես փորձում էի ու բացատրել էի, իսկ Աշոտի մեծ քույրիկը, մեր ավակ երեխան դուստրը Մարիամը, ինքը շատ լուրջ ստրեսներ ունեցավ, իրան ավելի շատ զերծ պահել չհաջողվեց, չնայած իմ ջանքերին։ Նիկոլ Փաշինյանի հիմնական պահանջը իր զավակների ձերվի հեռվից էլ միշտ զգուշացրել է, որն է եղել։ Ինքը այդ ընթացքում ամենաշատ անհանգստանում էր ուսման պրոցեսով, որովհետև դե ես էլ չէի կարողանում հետևել, ու ամենաշատը ուշադրության կենտրոնում դա էր, զանգում էր դպրոց, այդ զանգի հնարավորության լինելու դեպքում տեսակցությունների ժամանակ իրանց անպայման այդ բանն էր փոխանցում, շատ խիստ, ամենաշատը դրանից էր անհանգստանում, որ այդ ամեն ինչի արդյունքում կարող է ուսման պրոցեսը ժամանակ եղել, նույնիսկ հեռախոսով ինքը մեր դասերն է ստուգում։ Հա, դասերն էր ստուգում հեռախոսով, ճիշտ է, զանգում ստուգում էր, որովհետև արդեն մտածում էր, որ այնքան վատ է, որ մինչև ինքը անձամբ չստուգի, ոչ մի բան չի ուղղվի։ Հա, դրա վրա շատ մեծ ուշադրություն։ Նստի խելոքս։ Պատականություն, ինչ որ դեր ունեցել ես այս դրան ձեր ճարձեր։ Չի կարելի։ Թե իրականում փորձել եմ ես ձերս մենամ տես բաներից, ես որպես քաղաքացի քաղաքացիական շարժման մասնակցել եմ։